Մի հատ էս միսը աֆր մի տար, խելամի ջան։ Չէ, Ասկան ջան, ինձ միս չի կարելի, ես ստամոքսի խնդիրներ ունեմ, չի կարելի։ Է քեզ ծխել ու խմել էլ չէր կարելի, բայց հիմա համ ծխում ես, համ խմում ես, իմացար, հետն էլ սաղ ու սալամաթ ես, ախպեր ջան։ Ուրեմն ի՞նչ։ Ուրեմն ի՞նչ։ Էն, որ սաղ սուտ ա, մեռնեմ ջանիդ։ Կեր խմի, քեֆ արա, գարսո ջան։ Իսկ էդ մնացածը կնիկ, դիետա, բժիշկ, մժիշկ, դրանք սաղ սուտ բաներ են, մեռնեմ ջանիդ։ Դե ուրեմն այն մի հատ էլ խմենք։ Դո մի հատ էլ, երկու հատ էլ, 1002 հատ էլ, մեռնեմ ջանիդ։ Այսօր մեր օրն ա, պիտի կայֆավատ ըլնենք, գաջ ըլնեմ։ Ի՞նչ ըլնես։ Գաջ, ախպեր ջան։ Հին խոսք ա, Գարսո ջան։ Դու այդքան մի կենտրոնացիր դրա վրա։ Դու ոնց որ ասում ա, կենտրոնացի արաղի վրա։ Էն որ ասում ա, արաղի վրա մեդիտացիա արա։ Մեռնեմ ջանիդ։ Ո՞վ ա։ Աս տեսնեմ ով ա։ Անթառամն ա։ Տուր ստե, ես կասեմ, որը որից հետո ա, տուր։ Էստեղ էր խոսել։ Արա, այդ ցավդ տանեմ, տուր ստե, դու Անթառամի հետ այդքան խոսալու դուխ չունես, տուր ստե։ Տուր Հայ աշխարհս, դու տեսնես հիմա ոնց եմ խոսելու։ Լավ է, հա։ Անթառամ։ Կարսևան, էդ որտեղ ես։ Գործ ունեմ։ Ինչ գործ էր։ Էդ խմած ես։ Լսի, Անթառամ, ես տղամարդ եմ ու ինչ ուզենամ կանեմ, հասկացա՞ր։ Մնա, կամ սպասի, կամ խոսենք։ Հա։ Հա, լսե՞ր ոնց խոսեցի։ Այ, լավ է։ Այ, քեֆս բերեց, ցավդ տանեմ։ Ու դրա համար, ախպեր ջան, խմում եմ քո կենացը։ Հասկանաս, ես քեզ ասում եմ, նստի, չէ՞։ Եա։ Գարսո, դու անգամ ինձ ձեռք չտաս, ախպեր ջան։ Թե չէ նաղդ կպիսկեմ, արա։ Գիտես, նաղդ խփող եմ։ Հասկացա։ Էս բաժակով ես խմում եմ իմ մեծաղբոր կենացը, հանձինս քեզ, մեռնեմ ջանիդ։ Շատ շնորհակալ եմ։ Շատ։ Ախպեր ջան։ Ոնց որ ասում ա, լավ հարևանը վատ բարեկամից լավն ա։ Բայց քանի որ մենք համ հարևան ենք, համ բարեկամ, իմացար, ուրեմն քվիր ենք ըլնում, ախպեր ջան։ Գարսո։ Ասա։ Կայֆավատ ենք ըլնում։ Օդի դու, ախպեր ջան։ Օդի դու։ Լուրջ եմ ասում։ Yeah. Այսօր, Գարսո ջան, ոնց որ ասում եմ, բախտը մեր կողմից է, ախպեր ջան։ Լրվի հեսա գալում եմ։ Լրվի ես գնում։ Նստի։ Նստի, ասում եմ, յո։ Ասի գալում եմ, Գարսո։ Արա, ձեր մեր մի քցե, ամը դարա, մենք էդ տղին չենք, ախպեր ջան։ Լրվի գալում եմ։ Բարի ջուն ձեզ, ախպեր ջան։ Բարի։ Ազիզ։ Դե հիմա մի հատ ասա տնեմ, ինչքան է կյանքի կարոտ էր, մեռնեմ ջանիդ։ Մի հատ տնեմ, ցավդ տանեմ։ Քյասար, լսեք, աղջիկիկ ջան։ Մեր Գարսոյի հետ մեծ դժբախտություն ա պատահել։ Հիմա պետք ա, որ մի քիչ իրա տրամադրությունը բարձրացնեք։ Իսկ ի՞նչ ա եղել որ։ Կնկանից ա բաժանվել։ Անթառամի՞ց։ Հա։ Ճիշտ ա, ես փորձում եմ մի քիչ իրա տրամադրությունը բարձրացնեմ, փոխեմ իմ ձևերով, բայց դե ես իմացար ձեր հնարավորությունները չունեմ, Պողոսիկ ջան։ Կարելի է, ինչի՞ չէ։ Այսօր ես քեֆ անելու տրամադրություն ունեմ։ Ուրեմն ես ձեր քեֆչի ջանին մեռնեմ։ Ձեր ցավը տանեմ։ Լավն արա, լավն արա։ Գարսո, Գարսո, արի ստեղ ախպեր։ Արի։ Նստի աղջիկ։ Սպասի, հոպ։ Իմ ախպերը պետք է ձեր մեջտեղը նստի։ Արի, Գարսո։ Ավելի ասքանա, սա հրման այնտի, վայ։ Արի նստի, այ ախպեր, ասում եմ նստի, մաշկեն արա, է։ Այ հիմա քուրիկ ջան, դու նստի, բայց նայ զգուշ եղի մեր ախպորը չլղջեք։ Նստի, նստի։ Դավայ, դավայ, դու նստի։ Արա, էս դու ես այ մուդիլովչիկ։ Հա, ես եմ, չպր։ Հա։ Էս ինչ բան է։ Եթե մենք կայֆավա դնենք գալը մեզ։ Հա, որ տանը քիչի չեմ գա որ։ Այ, քորա, մուֆտա դագաղնիկը պարգես մեջը, չէ՞։ Ավելի։ Արի նստի, արա, արի, արի։ Պողոսուի, էս գադունը տերակ մի դե քո մոտ տեղավորցրա։ Որտեղ տեղավորեմ այ տղա։ Տեղից էլ նեղված կա։ Դե դու մեծ հնարավորությունների տեր կնիկ ես, մի բան կմտածես։ Այ լանդակ։ Արի նստի, արա, վեր ընկի, դավայ, շուտ արեք։ Ասքանա, էս ուր ենք եկել։ Արի ասեմ։ Եկել ենք, Հա։ քրդնենք, Գարսո ջան։ Չէ, ես համաձայն չեմ, ես տուն եմ գնում։ Հոպ, հոպ, սպասի, սպասի, այ ցավը տանեմ։ Հո դու ղզիկ չես, Գարսո։ Հա, այսինքն։ Այսինքն ես այսօր իմ ու խորն, ախպեր ջան, ու մենք պետք է տժանք պոլնի պրոգրամով։ Աղջիկը սպասում են, հա, մոտ հա։ Ասքանազ, ես անթառամին չեմ դավաճանի, ասքանազ։ Հաստատ։ Հաստատ։ Դե ուրեմն մենք մեր կնկան կդավաճանենք, դու էլ կողից կնայես կսովորես, Գարսո ջան։ Այ քո ջանին մեռնեմ, կնկան դավաճանելը սպորն ա։ Գործը անում ենք էլի։ Արա Գվիդոն։ Հա։ Աղջիկեքին տար տեղավոր սրա։ Արա։ Ուզում եմ նաշալնիկ։ Բայց Ա, Գարսո ջան, արի ընթանք, հա։ Արա Գվիդոն։ Հա։ Եթե քեզ թվում է, որ ես եկել եմ սաունա, որ ստե քո անդուր ռոժը տենամ, չարաչար սխալվում ես, ախպեր ջան։ Հել, գնա այդ կնանիքին ասա, թող լցվեն ստե տենանք ինչ են գանեմ։ Արա Գարսո, գոնե գնա այն հովտեղը պարգի քնի, այ քո յուրդը չբլի։ Էսա կապտի դես ելնելու է։ Վայ, արա, վայ, Գարսո։ Զարմար։ Դու ինչ ես դանում ստե, աղջի։ Վայ։ Էս ինչ եք անում ստեղ, ասքանազ։ Նան բեդեր բադացե ախպեր։ Բերինք հիվանդանոց, նա կլիզմա պաստավի դանել։ Բայց ինչ աղջի, ես պարգե որ։ Ճնշումս ցածր է, սիստեմային միացրել, որ բարձրանա։ Ինչ ասում արա։ Ճնշումը, ճնշումի բարձրացումը, ոնց որ ասում է, սիստեմատիկ քիչ խմելուց ախպեր ջան։ Լավ ասի գնաս։ Հա։ Այ դու։ Էլ աղջի։ Որ այ աննորմալ, տեսնում ես, լավ չեմ։ Օй։ Ասում եմ տեղ ենք եթե մրա։ Այ ասքանազ գնա, չեմ կարա, թող։ Լսի, աղջի, լսի։ Ես այդ տանեմ, ճնշումը դնենք վերևանեմ, որ քեֆը։ Գնա, չեմ կարա, վատ եմ, ասքանազ։ Չէ, չէ, չեմ կարա, վատ եմ, թող։ Էլ ասում եմ, ես գիտեմ ինչ եմ ասում, աղջի։ Թող։